Հարգելի տաուշցիններ, կոչ ենք անում բոլորիդ խուճապի չմատնվել, լինել զգոն, տեղեկացված եւ զերծ մնալ ապատեղեկատվությունից։ Հետևեք միայն պաշտոնական հայտարարություններին եւ հեղինակավոր լրատվամիջոցների մեկնաբանություններին։ Մի տարածեք անհայտ ցակում ունեցող fake լրատվամիջոցների մեկնաբանությունները։ Քաղաքացիական բարձր գիտակցության շնորհիվ մենք կարող ենք հաղթահարել յուրաքանչյուր դժվարություն ու փորձություն։ Աջակցենք այս գործընթացում ներգրավված անձանց, բուժաշխատողներին, սպասարկման ոլորտի աշխատակիցներին եւ պետական ծառայողներին։ Հորդորում ենք բոլորիդ մնալ տանը, վայելել ջերմ ընտանեկան մթնոլորտը եւ այսպիսով աջակցել բոլորիս։ Մնացեք տանը, այնտեղ ձեզ սպասում են։ Սիրով եւ հոգատարությամբ մենք կարող ենք հաղթահարել ամեն մի փորձություն։ Խուսափեք տարեսների հետ շփումներից։ Դուք կարող եք լինել վիրուսակիր եւ չիմանալով վնասեք ձեր տատիկներին ու պապիկներին։ Մեկուսացեք եւ ինչու՞ չէ, զբաղվեք ինքնակրթությամբ։ Եկեք միասին տեղափոխվենք օնլայն հարթակ։ Օգտվեք օնլայն առևտրից, առաքումներից, որպեսզի առևտրի կետերում մեծ կուտակումներ չլինեն։ Բանկերի մասին ինֆորմացիա կարելի է ճշտել ցանկացած բանկի հեռախոսահամարով։ Բանկերի մասին կոնտակտները կարելի է ճշտել ցանկացած բանկի կայքից կամ բանկային քարտի ետնամասից։ Հասկանանք, որ բոլորիս առողջությունն ու ապահովությունը վեր է ամեն ֆինանսական եւ կենցաղային հարցից։ Եղեք առողջ։ Առողջ եղեք։ Եղեք առողջ։